Ամբողջությամբ օրգանիզմը ազատում է ցավերից, մաքրում է այրունը, մաքրում է ողջ օրգան համակարգը եւ օրգանիզմը սկսում է աշխատել ավելի լավ, ավելի երիտասարդացած եւ օրգանիզմից հանում է այստեղը ողջ թունավոր նյութերը։ Եվ այդպես ուշադրություն այս վարքյաններին լավ տեղեկատվություն Հայաստանի Հանրապետության են վերադարձվում գերիները, նրանց թիվը 30-ից ավելի է, նրանց հարազատները եւ ծնողները նրանց սպասում են Մուրացանի հոսպիտալի մոտ։ Այս առիթով, սիրելի բարեկամներ, սեղմեք լայքի կոճակը, որպեսզի տեսանյութը տարածվի եւ մարդիկ տեղեկանան այս ամեն ինչի մասին։ Հիշեցնենք, որ Հայաստանի եւ Ադրբեջանի միջև ձեռքեր բերվել համատեղ համաձայնություն գերիների փոխանակման հարցի շուրջ, եւ այսօր տեսնում ենք, որ իրականությունը դառնում այդ ամեն ինչը, ինչը որ իսկապես անսպասելի էր, տարիներ անց երկիր են վերադառնում 20 թվականի պատերազմի ժամանակ կրված տղաները։ Երկա այս առումով նաև կա իր բացասական կողմը, որովհետև տղաները ներկայանալու են հարցաքննությունների, ինչպես որ պարտադրում է Հայաստան Հանրապետության սահմանադրությունը, պետք է պարզվի, թե ով ինչ պայմաններում է գերի ընկել, եւ պետք է իրավապահ մարմինները հետևողական լինեն, որովհետև կան իսկապես կրվող հերոսներ ու կան հանձնվողներ, կան դասալիքներ, ովքեր որ թշնամուն ինֆորմացիաներ են տվել, որի արդյունքում հնարավոր է մենք ունեցել ենք կրկնակի զոհեր։ Այս ամեն ինչի հետ մեկտեղ նաև Հայաստանը Ադրբեջանին փոխանցել է երկու գերի։ Չգիտենք այդ գերիները մեզ որտեղից, բայց լավ է, որ կան փոխանակման առիթներ եւ այդ երկուսին տվեցինք, 30-ին վերցրեցինք։ Գերիների ծնողների ու հարազատների ուրախությանը չափ ու սահման չի կարող իհարկե լինել, սա իրենց համար լավագույն ամանորյա նվերն է։ Գերիների վերադարձով մենք արձանագրում ենք հետևյալը, որ հայ-ադրբեջանական կոնֆլիկտը ինչ որ դրական ազդակներով փորձում է խաղաղության գնալ։ Իհարկե մենք պարտվեցինք, Արցախ կորցրեցինք, նաև խոսքը գնում է Հայաստանում անկլավների հանձնման հարցի շուրջ, բայց այդ ամենի չի իհարկե ապագայում կտեսնենք։ Ըստ ամենայնի, Հայաստանի կառավարությունը դեմ չէ հանձնել անկլավները, ինչը որ իհարկե բացասական կնկալվի Հայաստանի ժողովրդի կողմից, ինչը նշանակում դեմ չենք հանձնել անկլավները, այն դեպքում, որ շատ պետությունների ներսում կան անկլավներ եւ այդ պետությունները չեն պատրաստվում հանձնել այդ տարածքները։ Եվրոպական պետությունների մեջ կան տարածքներ, որ օրինակ ֆրանսիացիներին է պատկանում, բայց գտնվում է Գերմանիայի տարածքում, բայց Ֆրանսիան չի պահանջում այդ տարածքը, որովհետև դա իրենից էական նշանակություն չի ներկայացնում, և դա ուղղակի թշնամական վերաբերմունք կլինի, ինչ որ մի փոքր կտոր հողի համար սկսել բանավիճել հարևան պետության հետ ու ներկայացնել պահանջներ, ինչը որ այսօր անում է Ադրբեջանը։ Լավ, Ադրբեջանը եթե մեզնից ուզում է անկլավներ, ապա մենք պետք է նաև չմոռանանք Արծվաշենի հարցը։ Արծվաշենը տարածք է, որը գտնվում է Ադրբեջանի այսօրվա քարտեզի մեջ, բայց քարտեզում ներկայացվում է հայկական, կարելի ասել հայկական տարածք է, ադրբեջանական տարածքով շրջափակված, այնտեղ հասնելու համար Հայաստանը չունի ճանապարհ, եւ այդ ճանապարհը, որը Ադրբեջանը պետք է տրամադրի օրինակ Հայաստանին, այդ ճանապարհը կլինի Ադրբեջանի տարածքով։ Եվ Ադրբեջանը կարող է ասել, ես քեզ տալիս եմ Արծվաշենը, եւ դու կարող ես գալ Արծվաշեն, բայց ես քեզ չեմ տալու ճանապարհ Արծվաշեն հասնելու համար։ Անկլավը այնպես է ստացվում, որ շրջափակման մեջ է, եւ եթե Ադրբեջանը քեզ չտա ճանապարհ, դու չես կարող հասնել Արծվաշեն, ինչպես որ նաև Հայաստանը, եթե չտա ճանապարհ, Ադրբեջանը չի կարող հասնել օրինակ Տավուշում գտնվող մի քանի անկլավների։ Եվ այսպես ուշադրություն արդեն կան հաստատված տեղեկատվություններ, որ Հայաստանը նոր զենքեր է գնում Հնդկաստանից։ Այս առիթով, սիրելի հայրենակիցներ, հենց այս տեսանյութի տակ սեղմեք լայք, որպեսզի տեսանյութը տարածվի եւ մեր հայությունը իմանա, որ այսպիսի լավ առաջարկներ կարողանում են գործել այսօրվա իշխանության որոշ ներկայացուցիչներ։ Իհարկե, նրանց մեջ կան վատեր ու կան լավեր։ Լավերը նրանք են, ովքեր որ աշխատում են հանուն Հայաստանի Հանրապետության քաղաքացու, եւ այն խոսքը, որ Հայաստանի Հանրապետության հպարտ քաղաքացիներ ասում են, վարչապետը իրականացնում են,
ու կան նրանց մեջ վատերը, որոնք պետք է բացահայտվեն ու դուրս վռնդվեն պետական համակարգից։ Սուրեն Պապիկյանը ըստ էության ինքը լավ է աշխատում։ Ինքը Ֆրանսիայի հետ ռազմավարական հարաբերություններ սկսեց, Հնդկաստանի հետ սկսեց ռազմավարական հարաբերություններ, որի արդյունքում առաջին զենքերը բերվեցին հենց Հնդկաստանից։ Ֆրանսիայից բերվեցին զենքեր ու դեռ կբերվեն, ու ոչ միայն Ֆրանսիայից, եվրոպական մի շարք երկրներ իրենց նախաձեռնություն են հայտնել, որ Հայաստանի կտրամադրեն զենքեր, եւ ամենալավագույն նորությունը այն է, որ այդ զենքերը ոչ միայն պաշտպանողական են, այլ նաեւ հարձակողական։ Ադրբեջանցին կհարձակվի մեր վրա, նախ կկիրառենք պաշտպանողական զենքերը, հետո արդեն հակահարձակման ժամանակ մենք մեծ տեսականի կունենանք զենքերի, նայած թե ադրբեջանցներին այդ ժամանակ ինչով կցանկանանք, այդ զենքով էլ կարող ենք պատժել և ուղարկել գրողի ծոցը։ Իհարկե այս խոսքերը նման են նախկին իշխանությունների խոսքերին, որոնք ժամանակին ժողովրդին հավաստիացնում էին, որ հայկական բանակը անպարտելի է, մենք ունենք Իսկանդեր, մենք ձեռք ենք բերել Ռուսաստանից մի շարք տեսակի զենքեր, զինամթերքեր, որոնք բավականին ուժգին են, որը չունի Ադրբեջանը, և մենք ունակ ենք այդ զենքերը գործի դնելով պաշտպանել Հայաստանի Հանրապետությունը և Լեռնային Ղարաբաղը, բայց արի ուտես, որ Իսկանդերը չի կրակում, այդ զենքերը հին են, ժանգոտած են, անպիտան են, և չես կարող 2020 թվականին կռվել միայն ավտոմատներով, երբ կրակում են երկնքից։ Հայաստանի Հանրապետությունը իր պատմության մեջ առաջին անգամ տիեզերք ուղարկեց սեփական արտադրության արբանյակը։ Սա բացառիկ իրադարձություն է, և սա արձանագրում է հետևյալը, որ Հայաստանում տեխնոլոգիաները բավականին զարգանում են, և Հայաստանը իր փոքր պետություն լինելով հանդերձ ունի տեխնոլոգիաների բավականին զարգացման աճ, որը նաև արձանագրել են եվրոպական մի շարք կազմակերպություններ, ու սրա հիման վրա Հայաստանը ստանում է նոր ֆինանսավորումներ։ Իհարկե նաև կա շատ կարևոր բան, մենք պետք է բանակցություններ վարենք Իլոն Մասկի հետ, Միացյալ Նահանգների հետ նաև, որպիսի ստանանք արբանյակային ինտերնետ, քանի որ այսօր տարածաշրջանային ինտերնետը գտնվում է ադրբեջանցների վերահսկողության տակ, իրենք որ վարկյանին ուզենան կկտրեն Հայաստանի ինտերնետը, և պատերազմական գործողությունների ժամանակ Հայաստանը չի կարող ունենալ լուսաբանում, և միջազգային հանրությունը կլինի կտրված Հայաստանից ու Հայաստանն էլ միջազգային հանրությունից։ Այդ իսկ պատճառով մենք դիմում ենք Իլոն Մասկին և ստանում ենք արբանյակային ինտերնետ, որը չի կարող որևէ ձև վնասվել, ինչքան էլ որ ադրբեջանական իշխանությունները ցանկանան։ Պատերազմող երկրների համար սա առաջնային խնդիր պետք է լինի, ինչը որ նաև արել է Ուկրաինան իր համար, սա ոչ պակաս նաև մեզ համար է պետք։ Սահմանային իրավիճակ իհարկե չպետք է նկարել ու տեղադրել TikTok-ում, ինչը որ 20 թվականին մենք անում էինք, ինչը որ պետք է դատապարտելի լինի։ Պատերազմական վիդեոները չպետք է հայտնվեն համացանցում, որը շատ արագ տարածվեց ադրբեջանցների մոտ, ու իրենք սկսեցին արդեն տեղորոշել, ու հարվածները ավելի ստույգ հասցրվեցին, ինչի արդյունքում մենք ունեցանք ավելի շատ զոհեր։